կեղտն է դնեի փողոցները էլի մի մոռացելում հետս խոսում դա եվրոպացիներն եք ասում այո այո անպայման եւ ասում եմ որ իմացեք որ այս սիմֆոնները մենք պարզապես պատճենել ենք անից որտեղ 9-րդ 10-րդ դարերում ա եղել այսպիսի սիմֆոնները էսա կարևորը մենք յուր ժամանակի տեսեք ինչ զարգացում ենք ունեցել մենք մեղավոր չենք որ ընկան թուրքի պարսիկի ձեռը չէ ու քանի 100 տարով իրենք հալացում են ասում մոնղոլները 200 տարով կասեցին մեր զարգացումը բայց մենք ինչքան լաց ենք 600 տարի չեն թողնում զարգանալ չէ